Ինչպես գիտեք, Լուսավոր Հայաստան խմբակցությունը հանդես էր եկել օրենսդրական նախաձեռնությամբ, համաձայն որի առաջարկվում էր քրեական օրենսգրքի 69-րդ հոդվածը լրացնել 3-1 մասով և այնտեղ նման կարգավորում մտցնել. Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ լրացումներ կատարելու մասին 2004 թվականի հունիսի 9-ի օրենքի ուժ մտնելու օրվանից մինչև Էրեբունի Երևան հիմնադրման 2800-ամյակի և առաջին Հանրապետության անկախության հռչակման 100-ամյակի կապակցությամբ քրեական գործերով համաներում հայտարարելու մասին 2018 թվականի նոյեմբերի 1-ի օրենքի ուժ մտնելը, մինչև դատավարչության օրենական ուժի մեջ մտնելը կալանքի տակ պահելու ժամկետը հաշվակցվում է ազատազրկման կարգապահական գումարտակում պահելու ձևով նշանակված պատժին 1 օրը հաշվելով 1.5 օրվա դիմաց։ Այս նախաձեռնությունը ըստ էության նոր նախաձեռնություն չէ, սա դեռևս նախկին գումարման ազգային ժողովում է ներկայացվել պարոն Մարոքյանի կողմից և արժանացել է կառավարության բացական եզրակայության այն հիմքով և առաջարկ էր արվել պարոն Մարոքյանին ուրեմն փոփոխություններ մտցնել և օրենսդրական նախաձեռնությունը տարածել ոչ թե ապագային ուղղված իրավահարաբերություններին, այլ անցյալին ուղղված իրավահարաբերություններին, և նմանատիպ հենց փոփոխություններ կատարվել են այս խմբակցության կողմից, հաշվի առնելով կառավարության առաջարկությունները, սակայն ցավոք սրտի կրկին անգամ կառավարությունը բացասական եզրակայություն տվեց և նաև պետաիրավական հանձնաժողովը այդ կարծիքը պաշտպանեց, արդյունքում տալով նաև բացասական եզրակայություն։ Ես երկու խոսքով ներկայացնեմ այն նպատակը, հանուն որի ուղված է այս օրենսդրական փոփոխությունը։ Ուրեմն դուք գիտեք, որ կալանքի տակ պահելու պայմանները շատ ավելի խիստ պայմաններ են, քան ազատազրկման ձևով մարդուն պատասխանատվության ենթարկելը, և բնականաբար այդ խիստ պայմանները հաշվի առնելով պետք է տարբերություն լինի կալանքի տակ պահելու օրերի քանակի հաշվարկման և ազատազրկման ձևով պահելու օրերի քանակի հաշվարկման, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ մինչև 2018 թվականի համաներման համապատասխան օրենսդրական նախաձեռնության ընդունումը բավականին ծանր պայմաններում էին գտնվում մեր կալանավորները, հաշվի առնելով նաև օբյեկտիվ պայմանները, որ անգամ մարդիկ միևնույն ուրեմն տեղում քնում էին մի քանի հոգով և հերթով, որոնք շատ դեպքերում նաև սահմանակցում էին մարդուն անմարդկային վերաբերմունքի պայմանների հետ, և այս ամենը հաշվի առնելով Լուսավոր Հայաստան խմբակցությունը կրկին անգամ այս նախաձեռնությամբ հանդես է եկել, և սա մարդասիրական վերաբերմունքի դրսևորում պետք է նաև դիտարկել, և ես կոչ եմ անում բոլորիս, անկախ նրանից, որ պետաիրավական հանձնաժողովը բացասական եզրակայություն է տվել, հիմնվելով մարդասիրական սկզբունքների վրա, դրական քվեարկել և ընդգրկել հարցը օրակարգ։ Շնորհակալություն։